Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո, լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ, լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ, Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ 24 TV տաղավարում այս պահին մենք հյուրընկալել կարել ենք Հանրապետություն կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանին։ Պարոն Սարգսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Սարգսյան, ձեր երբեմնի թիմակից եւ կարծեմ ընկեր Էդմոն Մարուկյանը վերջին շրջանում ասում է, որ Հայաստանը կանգնած է քաղաքացիական պատերազմի շեմին, որ կա երկու ուժեղ բևեռ, որոնք ամեն պարագայում պատրաստ են ոչնչացնելու իրար եւ հետընտրական իրադարձությունները կարող են դուրս գալ մեղմ ասած օրինական այսպես տիրույթից։ Դուք համաձայն եք, որ այսօր Հայաստանի գլխին կանգնած է ներքին բախումների հնարավորությունը։ Նախ ասեմ, որ բոլորին մաղթում եմ հաջող քարոզարշավ, անկախ նրանից կիսում եմ իրենց տեսակետները, թե ոչ, բայց ուզում եմ, որ բոլորը իրենց մոտեցումներն ու տեսակետները կարողանան ճիշտ հասցնել հանրությանը։ Ինչ վերաբերում է իմ բարեկամներին, այն բարեկամներին, ում հետ ճանապարհ եմ անցել, սկսած Ստեփան Դեմիրճյանից, շատ ափսոսում եմ, որ ՀԺԿ-ն չի մասնակցում այս քարոզարշավին, հետո արդեն Լևոն Տեր-Պետրոսյանով, հետո արդեն Ելք դաշինքի իմ գործընկերներ քաղաքացիական պայմանագիր կուսակցությամբ եւ Լուսավոր Հայաստան կուսակցությամբ, այս քաղաքական ուժերին իսկապես հաջողություն եմ մաղթում, սրտանց հաջողություն եմ մաղթում։ Ես կարծում եմ, որ իրենցից յուրաքանչյուրը ուրույն արժեք ունի եւ իրենց ներկայությունը Հայաստանի ապագա խորհրդարանում Հայաստանն ավելի կուժեղացնի։ Քաղաքացիական պատերազմի վտանգ բացարձակ չեմ տեսնում, այդ առումով չեմ կիսում Էդմոն Մարուկյանի տեսակետը, ես առաջին իսկ օրվանից այն տեսակետի կողմնակիցն եմ եղել, որ ներքաղաքական իրավիճակը գերկարևոր է եւ դա պիտի հանգուցալուծվի արտահերթ խորհրդարանական ընտրություններով եւ փառք տանք Տիրոջը, որ հասանք արտահերթ խորհրդարանական ընտրությունների առանց որևէ մեկի քթից արուն գալու, հանած իհարկե Արարատ Միրզոյանի փաստը, որը հետ պատերազմյան շրջանի դեռ մինչև բայց այսպես երկու խոշորագույն ուժերի ռետորիկան եւ մասնավորապես թույլ տվեք ասել վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի ռետորիկան իսկապես այսպես որոշակի լարվածության ֆոնի մտահոգություն է առաջացնում, որովհետեւ արդեն խոսվում է փոխադարձ ինքնասպանությունների կոչերի մասին, արդեն մի քան 3 դեպքեր գրանցվել, երբ որ Նիկոլ Դավաճան Գոռոլամը ծեծել էին քաղաքացու, ընդ որում ասում են, որ Փաշինյանի թիկնազորն է անձամբ դա արել, Ռոբերտ Քոչարյանը ասում է, որ եթե փորձեն փախնենք, բռնելու ենք, հետ ենք բերելու հունիսի 21-ին, այս ամեն ինչը միայն նախընտրական, այսպես տրամաբանության մեջ է, թե իսկապես այդ իրար ոչնչացնելու ցանկություն կարծես թե կա, պարոն Սարգսյան, եւ որտեղը ձեր կուսակցության դիրքավորում է այս բառը։ Ես կասեմ, որ որոշակի անձնական եւ հոգեբանական իրավիճակներ կան, մարդիկ կան, որոնք մշտապես խնդիրները լուծել են ոչ թե բանավեճի, այլ առճակատման կամ զենքի ազդեցությամբ, որոնք խնդիրների լուծումը տեսնում են չկա մարդը, չկա պրոբլեմը այս տարբերակով, բայց գիտեք, նկատի ունեմ այն մարդկանց, ում հոկտեմբերի 27-ը ձեռնատու էր, թե ներքաղաքական առումով, թե արտաքին քաղաքական առումով, առանց կոնկրետանալու։ Եվ այս առումով գտնում եմ, որ այն ինչ որ այսօրվա դրությամբ արվում է այդ ուղղությամբ, ուղղակի նախընտրական ռետորիկայի շրջանակում է, նման բաներ բոլոր քարոզարշավների ժամանակ էլ եղել են, առավել եւս հիմա լարված իրավիճակ է պատերազմից հետո, մենք երբեք պիտակներ չենք կպցրել, չենք կպցնում եւ համարում ենք, որ այդ ռետորիկան այդ երկու թևերին էլ, որոնք դուք գերկարևոր ու ծանր եք համարում։ Ես չէ, սոցհարցումները եւ ընդհանրապես իրականությունը։ Գիտեք, նախկին սոցհարցումները հետեւյալ սկզբունքն ունեին, իշխանությունները սկզբից ինչ որ թիվ էին դնում, որ իրենք գրանցելու են 60%, հետո կենտրոնական ընտրական հանձնաժողով այդ 60%-ը նկարում էին։ Այսօրվա անդիմությունը չունի այդ հնարավորությունը, ինքը ունի մեդիա դաշտ, ինքը ունի ֆինանսական լայն միջոցներ, ինքը կարող է սոցհարցումներին պատվիրել իր ուզած թվերը, իր ուզած աճը իրեն նկարագրել։ 60% այսպես սանդղակ դնում։ Նախկինում իշխանություններն էին պատվիրում սոցհարցումները, հիմի սոցհարցումները պատվիրում են ընդդիմությունը, փող ունի ընդդիմությունը։ Բայց նախկինում, երբ որ իշխանությունները պատվիրում էին այդ սոցհարցումները, իրենք կարողանում էին ընտրակեղծիքներով այդ սոցհարցումների թիվ իրականություն դարձնել։
Ես համոզված եմ, որ այսօրվա անդիմությունը իր սոցհարցումների թիվը իրականություն դարձնել չի կարողանալու։ Ու ինքը այդ գիտի։ Ուղղակի ինքը այդ ամեն ինչն անում է հետընտրական process-ներ գեներացնելու։ Բայց այդ հետընտրական process-ները չեն լինելու ավելին, քան 17+-ի ժամանակ էր։ Ինչու եմ համոզված, որ չեն լինելու ավելին, քան 17+-ի ժամանակ էր, որտեղ 17+-ի ժամանակ հիմնական մասնակիցների թիվը ապահովում էր Բարգավաճ Հայաստանը, հիմի Բարգավաճ Հայաստանը այդ process-ներում իրենց հետ չի։ Պարոն Սարգսյան, Հայաստանի քաղաքացին ինչ պետք է ընտրի Հանրապետություն կուսակցությանը։ Ես այսպես փորձում եմ մտածել եւ տեսնում եմ, որ կա երկու գեր խոշոր բևեռացված, այսպես չասեմ կուսակցություն, այլ համակարգեր, հա, որոնք գնում են դեպի բախման ընտրությունների ժամանակ։ Կա որոշակի ուժեր, որոնք որ դեմ են համ այս իշխանությանը, համ այսպես հիմնական օպոնենտներին, հա, դեմս Ռոբերտ Քոչարյանի, այդ Հայ ազգային կոնգրեսն է եւ Լուսավոր Հայաստանն, հա, բայց երկուսին են դեմ։ Հիմա Հանրապետություն կուսակցությունը կարծես թե այնուամենայնիվ օրվա իշխանություններին խնայում է, չի քննադատում շատ, այսպես որոշակի մեղմ գնահատականներ է տալիս։ Հիմա ընտրողի տեսանկյունից նայենք, եթե ընտրողը տեսնում է, որ օրինակ դուք կարող եք խորհրդարան անցնել եւ Նիկոլ Փաշինյանին, քանի որ մինչեւ էս շատ ծանր չեք քննադատել, տեղ-տեղ բազմիցս պաշտպանել եք բացա այդ կերպով, կարող եք իր հետ կոալիցիա կազմել։ Հիմա այս ընտրողի այդ պարագայում Հայաստանի քաղաքացին չի պետք է Նիկոլ Փաշինյանին չընտրի, այլ ձեզ ընտրի։ Գիտեք, ընտրությունների ամբողջ ենթատեքստում մենք տանում ենք հետևյալ մարտավարությունը եւ ընտրողին ասում ենք հետևյալ բանը, որ ընտրեք ոչ թե նրանում համարում եք կհաղթի, կամ նրան որեն մյուսը պարտվի, այլ լսեք բոլորի քարոզչությունը, բոլորինը։ Անկախ նրանից տվյալ մարդը իր արած քարոզչությունը կարող է իրագործել, թե չի կարող իրագործել։ Ինքը շատ փոքր կուսակցություն է, բայց գաղափար է ասում։ Եվ ինքը այսօր չի հաղթելու, բայց այդ գաղափարը Հայաստանի Հանրապետությանը շատ պիտանի է։ Իմիջիայլոց լավ գաղափարներ նաև շատ փոքր ուժերն են առաջարկում։ Կամ ասենք շատ մեծ կուսակցություն է նախկինում փորձ ունեցած, ենթադրենք Հանրապետականը, որը այսօր ինք ուղիղ չի մասնակցում, բայց գաղափար է առաջարկում, որը կարելի է օգտագործել, որը Հայաստանին պիտանի է։ Այսինքն մարդուն ասում ենք լսի գաղափարները եւ քվեարկի գաղափարի օգտին։ Այդ դեպքում դու ես հաղթում, ոչ թե հաղթող կամ պարտվողն է հաղթում կամ պարտվում։ Ինչ վերաբերվում է ընդդիմության մոտեցմանը, այ մարդիկ ինչպես են գնահատում։ Մարդիկ ցանկացած մարդու ձեր ասած չափանիշներով են գնահատում, որտեվ շատ հեշտ է սև ու սպիտակի բաժանելը։ Դա Ռոբերտ, այս իրականության մեջ է։ Ես այդպես չեմ ընդունում։ Ես այդպես չեմ ընդունում եւ ամեն ինչ անում եմ, որ մեր հանրությունը դուրս գա դալտոնիկի կարգավիճակից ու չեմ կարոզում այդ, որտեվ ասում եմ, որ կյանքը շատ ավելի հետաքրքիր է ու շատ ավելի բազմերանգ։ Եվ այդ բազմերանգությունը նաև այդ բազմերանգությունն է, որը օգուտ կբերի մեր պետականությանը։ Հետևաբար ես ասում եմ հետևյալ բանը, որ եթե ասում են, ասենք Լուսավոր Հայաստան կամ Բարգավաճ Հայաստան, պետք չի կապել կամ Նիկոլ Փաշինյանի կամ Ռոբերտ Քոչարյանի հետ, քանի որ նրանք չեն ասում, որ այ Ռոբերտ Քոչարյանի նման մենք գալիս ենք ու հաղթելու ենք ու մենք ենք դառնալու։ Եթե մարդը այդ չի ասում, այսօր միայն Ռոբերտ Քոչարյանն է ասել, որ գալիս է ու հաղթելու է ու գնում է հաղթանակի, կրելու է եւ այլն, ու մարդիկ այդ ենթատեքստում ու քանի որ Նիկոլ Փաշինյանն էլ ինչից խոսում է, վերջում անդրադառնում է Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանը ինչից խոսում է, անդրադառնում է հետո Նիկոլ Փաշինյանին, ստացվում է այդպիսի բան, որ այս երկու բևեռներն են։ Ես համարում եմ, որ այդ երկու բևեռների վարած տակտիկան էլ քաղաքական առումով սխալ է, որտեվ ինքը ոչինչ չի տալիս երկրին, բացի իրար վիրավորելը, որում թե մեր պատմությունն է փչանում, թե մենք ինքներս ենք այլոց աչքին եւ մեր ընտրողի աչքին ավելի վատը դառնում։ Ես ընդդիմության քաղաքական չափորոշիչներ ունեմ եւ այդ առումով համարում եմ, որ Նիկոլ Փաշինյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը եւ էլի շատ ուժեր համախոհներ են, որտեվ իրենք այսօրվա իրավիճակից դուրս գալու ամբողջական ելքերը տեսնում են ռազմավարական գործընկերոջ հետ հարաբերությունները այդ ավելի խորացնելու։ Մենք տեսնում ենք այդ հարաբերությունները ոչ թե ավելի խորացնելու, այլ քայլ առ քայլ
այդ հարաբերությունները թուլացնելու, մեր անկախությունն ավելացնելու եւ արտաքին քաղաքական նորանոր ուժերի ներգրավելով մեր անվտանգությունը մեծացնելու։ Պետք է նկատի ունենալ ընդհանրապես ՆԱՏՕ-ն, որտեղ Էսպանիայի երկրորդ ուժ չկա, Եվրամիությունը արևմուտքն է։ Գիտեք, խնդիրը քաղաքականությունը միայն ռազմական դաշինքները չեն եւ պետք չի այդ ամեն ինչ այդքան պրիմիտիվ նայել, որ եթե այստեղ չես, պարտադիր այնտեղ ես։ Կամ բազմաթիվ երկրներ նորանոր ուժեր դրա համար նորաներ ուժեր ներգրավելը աշխարհում կան բազմաթիվ երկրներ, որոնք այս իրավիճակում ձեռք են մեկնել մեզ հայտարարություններ անելով, կարող եմ թվարկել ասիական երկրներից Հնդկաստանը, Չինաստանը, Իրանը, իսկ եվրոպական երկրներից եւ արևմուտքից Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, Բելգիան, Նիդերլանդները։ Արտաքին քաղաքականության դեր կանդառնանք, պարոն Սարգսյան, չնայած ես ամիջապես հիշեցի հայտնի ասացվածքը անգլիական նավերը չեն կարողանում բարձրանալ հայկական Տավրոսի լեռները, այդ վերջին Ինձ թվում է այդ ասացվածքը ռուսներն են հորինել եւ այդ ասացվածքը անդադ քարոզում են, որ բացի իրենցից միայն իրենց նավերն են, որ բարձրանում են հայկական լեռները ու սիրով այդ լեռները նվիրում են թուրքերին։ Պարոն Սարգսյան, դուք կարծում եք, որ ներողություն, անդրադառնալով թե հենց հիմա արտաքին քաղաքականության այնուամենայնիվ դուք կարծում եք, որ այս պատերազմը, որը որ տեղի ունեցավ, այս աղետարար կործանարար պատերազմը, որը տեղի ունեցավ, այստեղ մենք պետք է նաև արտաքին ուժերի վրա, հա, մեծ բարեկամ արտաքին ուժերի մեջ մեղքը փորձեն գտնել, այսպես հասկացա ձեր։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ մենք ինքներս պիտի կարողանանք մեր անվտանգությունն ապահովել մեր բանակով։ Դա չի նշանակում, որ մենք պիտի կարողանանք հաղթել Թուրքիային։ Ես այդքան միամիտ բան չեմ ասում, բայց մենք պիտի ունենանք այնքան պոտենցիալ ու այնպիսի ռազմատեխնիկական վերազինում կամ տեխնոլոգիաներ, որով Թուրքիան հասկանա, որ մեր հետ պատերազմելու ժամանակ ինքը կարող է հաղթել, բայց ինքը կունենա 20-ից 40 հազար զինվորի կորուստ։ Եվ այդ պարագայում ինքը շատ լուրջ կմտածի, հարձակվի մեր վրա ինչ-որ տարածքի համար, թե ոչ։ Էլ չեմ խոսում էլ Ադրբեջանի մասին։ Այո, եւ գտնում եմ, որ արտաքին քաղաքական առումով մենք պիտի Ղարաբաղի հիմնահարցի հետ կապված ցանկացած խնդիր լուծեինք Մինսկի խմբի շրջանակներում եւ որևէ փաստաթուղթ չստորագրեինք եռակողմ, որովհետեւ այդ եռակողմ փաստաթուղթը իրականում քառակողմ է, դրանում մասնակցում է Թուրքիան եւ դա մեր դեմ է։ Ես համոզված սրա կողմնակիցն եմ, ես կարող եմ այդ հիմնավորել, բայց դա երկար ժամանակ է ուզում եւ բազմաթիվ անգամներ հիմնավորել եմ։ Ես կարծում եմ, որ մենք դեռ առաջիկայում հուսով եմ առաջիկայում հնարավորություն կունենանք հանդիպել։ Ես հուսով եմ, որ առաջիկայում ես այդ մասին կխոսեմ ազգային ժողովի ամբիոնից։ Այ հենց ազգային ժողովին վերադառնալով մի բան ընդունենք, որ հունիս 21-ն է եւ դուք ձեր հավաքած քվեներով հայտնվել եք խորհրդարանում։ Եթե իրատեսական լինենք եւ իհարկե ես ձեզ մաղթում եմ միշտ հաջողություններ, բայց եթե իրատեսական լինենք, ակնհայտ է, որ Հանրապետություն կուսակցությունը չի կարող միայնակ այսպես հավակնել կառավարություն կազմելու։ Եվ մի բան ընդունենք, որ մենք ունենք երկու եւս խոշոր ուժեր, որոնք հայտնվել են խորհրդարանում, ինչի մասին խոսում են սոցհարցումները եւ ընդհանրապես ռեալ իրականությունը, Հայաստան Դաշինքը եւ Նիկոլ Փաշինյանի գլխավորած ուժը։ Եվ ձեզանից է կախված լինելու, ասենք, ում դուք որ միանաք, այդ ուժը կարող է կառավարություն կազմել, ում հետ կմիանաք։ Գիտեք, նախ շնորհակալություն բարեմաղթանքների համար, մենք էլ ենք կարծում եւ վերջին մեր այցերը եւ հանրության վերաբերմունքը մասնավորապես ինձ հույս է ներշնչում, որ մենք խորհրդարանում լինելու ենք։ Մենք չենք գտնում, որ միայնակ պետք է խորհրդարան ձևավորել եւ մենք համարում ենք խորհրդարանական հանրապետության համար դա սխալ։ Նույնիսկ երբ որ քաղաքացիական պայմանագիրը կամ իմ քայլը ձևավորեց այդ 74 հոգով ազգային ժողովում այդ մեծամասնությունը, ես անձամբ ձեզ հարցազրույցի ժամանակ Եվրոպայի մոդելն եմ վերել, որ 30-35% է, հակառակ դեպքում թիմը անընդհատ պահանջելու է ու դու դառնում ես քու թիմի գերին։ Ու քու համար մեկ հակառակորդը դառնում է քո թիմը, որ անդադ պաշտոններ է ուզում, որ լրացուցիչ լիազորություններ է ուզում, ինչը երկրին դեմ է։ Դրա համար մենք իհարկե կողմ ենք, որ խորհրդարանական հանրապետությունում կոալիցիաներով ձևավորվի իշխանություն։ Հասան կոալիցիաների փուլին։ Կոալիցիաների փուլում ես կարծում եմ, որ խորհրդարանական ընտրություններում խորհրդարան կանցնեն ոչ պակաս քան 5 ուժեր։ Լավ։ Եվ շատ էական է, թե 5 անցած ուժերը ինչ համամասնությամբ կանցնեն, որովհետև կոալիցիոն համաձայնագիրը կախված է առաջարկություններից։ Կոալիցիա կազմելը դա քաղաքական առևտուր է։ Մարդը ինչ որ բանի մաս կազմելով քաղաքական պատասխանատվություն է վերցնում, հետևաբար իր քաղաքական պատասխանատվությունը իրացնելու համար պիտի գնա որոշակի քայլերի։ Հանրապետություն կուսակցությունը 2017 թվականի քաղաքական խորհրդով որոշում ունի կայացրած, որ այսուհետ մենք
քաղաքական գործընթացներին մասնակցելու ենք միմիայն այն ուժերի հետ, ում հետ գաղափարական ընդհանրություններ ունենք։ Լավ։ Այսինքն այն ուժերի հետ, որոնց հետ չունեն գաղափարական Հիմա ԿՊ-ը ունեք թե չէ։ Ինչպես ԿՊ-ը ունեք թե չէ քաղաքացիական։ Գիտեք, ընդհանուր առմամբ ոչ չունենք, եթե նայում ենք այսօրվա չափանիշներով, որտեվ ԿՊ-ն կիսաքայլեր է անում, ասենք մենք առաջարկեցինք իրավիճակը այսօրվա հաղթահարելու իրավիճակը, մենք միանշանակ հաղթահարեցինք, որ պիտի լուծվի Սյունիքում սահմանների խախտման, գերիների եւ Միջանցքի հարցը, տարանցիկ ճանապարհների հարցը լուծվի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Մենք դրա համար երկու հայտարարություն արեցինք անմիջապես ամսի 14-ին եւ 21-ին։ Եվ իշխանություններին ասացինք, որ դուք ժամանակ եք կորցնում, եւ այդ ժամանակ կորցնելը քաղաքական լուրջ պատասխանատվության առաջ է կանգնեցնելու ձեզ, որը անթույլատրելի է։ Մենք ուղղակի պահանջ դրեցինք ու բավականին կոշտ իշխանություններին։ Իշխանությունն արեց կես քայլ։ Ինքը գնաց Ֆրանսիա, հանդիպեց Մակրոնի հետ, ինչը դրական է։ Ինքը հայտարարեց, որ զորքերը պիտի հետ քաշվեն, խաղաղարարներ պիտի կանգնեն կամ ռուսական ուժերը, կամ Միսկի խմբի համանախագահողները։ Մյուս ուժերը մնացած, ասենք, ոչ պատիվ ունեմ, ոչ հայրենիք դաշինքը նման բան չեն ասում։ Իրենք ասում են խորացնել է լավ, էլի խորացնել, իրենք ասում են ինչի եք հապկին անհարմար դրության մեջ գցում, այսինքն գաղափարական առումով կիսա մոտեցում կա քաղաքացիական պայմանագրի հետ, բացարձակ տարբեր բևեռների վրա։ Կարող եմ ենթադրել, որ ավելի հակված կլինեք քաղաքացիական պայմանագրի հետ, եթե հանձնեք խորհրդարան։ Ոչ, չեք կարող ենթադրել նման բան, որովհետև մենք հակված ենք, որ խորհրդարանում մենք պահենք իրական մաքուր մեր գիծը, բայց մենք նաև հետևյալ բանն ենք բերում։ Կան իրավիճակներ, որ մենք պատրաստ ենք համագործակցել Հայաստանում գործող բոլոր ուժերի հետ։ Այդ թվում նաև Ռոբերտ Քոչարյանի գլխավորած։ Այդ թվում նաև Ռոբերտ Քոչարյանի հետ, այդ պատերազմական իրավիճակներն են։ Պատերազմական իրավիճակներում մենք երկրի ներսում չունենք թշնամի։ Պատերազմական իրավիճակում մեր թշնամին հակառակորդն է։ Այդ պարագայում այն մարդիկ, ովքեր քաղաքական փորձ ունեն, ովքեր անցած ուղի ունեն, ովքեր ունեն համախոհներ ու թիմ, որ իրենց կարող են քվեարկել, այդ մարդկանց պոտենցիալն ու ներուժը չօգտագործելը։ Այս բան Սարգսյան, մենք այսօր սովորական վիճակում չենք, եթե մենք լինեինք հանդարտ ընթացքի մեջ եւ այդ հանդարտ ընթացքի ժամանակ որոշեինք կոալիցիա կազմենք, կոալիցիա չկազմենք եւ այլն, դա հասկանալի կներ քաղաքական տրամաբանության տեսանկյունից։ Այսօր Հայաստանը գտնվում է ծանրագույն իրականության պայմաններում։ Մենք մեծ հաշվով կորցրել ենք Արցախը, սա հենց այդպես բառեր չի, մենք մեծ հաշվով պատասխանատվությամբ եմ ասում կորցրել ենք Արցախը, որովհետև այն անվտանգային համակարգը, որ կար Արցախի շուրջ ձևավորված, չկա այլևս։ Մեր սահմաններում այսօր այս պահին ներխուժած թշնամի գոյություն ունի։ Մենք ունենք խայտառակ քանակությամբ մեծ զոհեր, որոնք մի մասը այսպես ուղղակի հայտնաբերված չի, գերիների հարց գոյություն ունի, երկրում այսպես ծանրագույն մեկը մյուսի ատելու թշնամանքի մթնոլորտ է կառավարության ձևավորումը խորհրդարանական ընտրությունների արդյունքով ուղղակի կարող է օդ եւ ջրի անհրաժեշտություն լինել, որովհետեւ հիմա նաեւ խոսում է երկրորդ փուլի հնարավորության մասին, եթե որից կողմերից որից մեկը բան չանի։ Այս դեպքում դուք այլի կնայեք այդ գաղափարական տարաձայնություններին թե ոչ։ Գիտեք, կա իրավիճակ, որի որոշողը հանրությունն է։ Եվ հանրության պահանջարկը, եթե հանրությունը պահանջում է ու չի ուզում երկրորդ փուլ ու պահանջարկ կա կոալիցիա կազմելու, իսկ խորհրդարանական հանրապետություններին միանշանակ բնորոշ է կոալիցիաներ կազմելը, այդ ժամանակ մենք որոշում կկայացնենք, թե ինչ ենք անելու։ Ես այսօր չեմ կարող մեր որոշումը ինքնուրույն կամ միայնակ բարձրաձայնել, որովհետև մեր կուսակցությունը բացի կուսակցական փոխհարաբերություններից թիմ է որոշակի, որ ընկերներ են, եւ այդ խնդիրը պարտադիր պիտի քննարկվի։ Ես կուզենայի ասել, որ չեմ կիսում ձեր գնահատականները Հայաստանում տեղի ունեցող իրավիճակի առումով, Ղարաբաղը կորստի առումով, ես նույնիսկ համարում եմ, որ մենք անգամ Արևմտյան Հայաստանը չենք կորցրել, եւ ես համարում եմ, որ մենք պիտի մեր մտքում, մեր ծրագրերում ամբիցիոզ լինենք, մեծ խնդիրներ դնենք մեր առաջ, եղբայրս նման խնդիր դրեց, ու այն ժամանակ ասում էին, Ադրբեջանը 6 միլիոն է, մենք 3 միլիոն ենք, իրենց զենքը ամբողջությամբ մնացել է եւ այլ, արդյունքում ստացվեց այն, որ 26 տարի Ադրբեջանը մեզ ագրեսոր էր համարում։
Աշխարհի այս իրավիճակում, երբ գիտությունը այնպես է զարգանում, ես չեմ բացառում, որ 20 տարի հետո միայնակ մարդը ինչ որ պետության հաղթի։ Մենք պիտի խնդիր դնենք, գլոբալ խնդիր, մեր մտավոր ու գիտական պոտենցիալը օգտագործելու։ Ես համոզված եմ, որ Ղարաբաղի հիմնահարցի առումով խնդիրը մտնելու է Մինսկի խմբի շրջանակներ, քանի որ Մինսկի խմբի 3 անդամներն են, ներառյալ Ռուսաստանն էլ, ասում են, որ կարգավիճակը լուծված չի։ Ռուսաստանը մի բայց է դնում, ասում է, բայց այսօր չի։ Որովհետև Ռուսաստանը չի ուզում այն ֆորմատը, որը որ կա Միացյալ Նահանգների ու Ֆրանսիայի կորցնել, որտեղ այդ այն քաղաքական հարթությունն է, որտեղ ինքը ուզում է շփումները շարունակել, որտեղ ինքը աշխարհի հետ նաև իր ազդեցությունը ցույց տալու խնդիր ունի։ Եվ այս առումով մենք սրանից պիտի օգտվենք։ Ես նույնիսկ կարծում եմ, որ Լեռնային Ղարաբաղի այն տարածքը, ինչը մենք կորցրել ենք, այդ վերականգնել է հնարավոր։ Ես համոզված եմ, որ Ղարաբաղը կորցնելու միակ տարբերակը այն է, որ Ղարաբաղում հայ չապրի։ Իսկ հիմա Ղարաբաղում փառք ու պատիվ իրենց 60,000-ից ավել հայ մարդ է ապրում։ Դուք պատկերացրեք, թե ինչ հերոսություն է այսօր Ղարաբաղում երեխա ունենալը, Ղարաբաղում գործ դնելը, Ղարաբաղում աշխատելը։ Ու երբ որ լրատվությունը լրագրողի բերանով ասում է, որ համարենք կորսված, այդ լսում եմ։ Չասեցի համարենք կորսված, ասիկ մեծ հաշվով էսպայն այն անվտանգային մեծ հաշվով էլ ես կարծում եմ, որ չի կարելի ասել, որտեղ այդ լսում են Ղարաբաղում։ Այդ լսում են այնտեղ ապրողները։ Շատ լավ, ընդունեցի դիտարկումը ձեր, պարոն Սարգսյան, երկու կարևոր թեմա եմ ուզում անդառնալ։ Առաջինը Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը խոսելով մինչև 90 թվականի հրաժարականի մասին ասաց, որ Հայաստանում կարող է լինել քաղաքացիական պատերազմ, եթե ես հրաժարական չտայի։ Եվ այնուհետև ասաց, որ կարծում եմ, որ Վազգեն Սարգսյանը իմ հրաժարականից հետո հասկացա, որ այն ծրագիրը, որը ես էի առաջարկում Արցախյան հիմնախնդրի լուծման, դա լավագույնն էր, բայց տեղի ունեցավ այն, ինչ որ տեղի ունեցավ։ Ո՞նց եք վերաբերվում այս դիտարկմանը։ Ես համոզված եմ, որ այն միտքը, ինչը ասել էր եղբայրս Հանրապետական կուսակցության համագումարում, որ մենք դեռ պիտի կարողանանք ապացուցել, որ ճիշտը մենք էինք, ոչ թե Լևոն Տեր-Պետրոսյանը, եղբայրս դա ապացուցելու էր։ Եվ եղբայրս ու Կարեն Դեմիրճյանը դա ապացուցելու ճանապարհին էին, կամ այդ ապացույցը հիմնավորելուն պինդ կպածեին, դրա համար տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ը։ Ես վստահ եմ, որ եղբայրս ու Կարեն Դեմիրճյանն էլ հնարավորություն ունեին հրաժարական տալու եւ Ղարաբաղի հարցը թողելու այլոց վրա, հետո պատրվակ բերելու, որ գիտեք ինչ, այ մենք մեղավոր չենք, մեղավորը Գնդակը Տեր-Պետրոսյանի դաշտն։ Բացարձակ խնդիր չունեմ Տեր-Պետրոսյանի դաշտը գնդակ ուղարկելու, Տեր-Պետրոսյանի ասածները մեկնաբանողներ շատ կան։ Ես գտնում եմ, որ Ես հատուկ հարցեցի հաշվի առնելով Վազգեն Սարգսյանի հանգամանքը, ոչ թե Տեր-Պետրոսյանը արդեն վախճանված Վազգեն Սարգսյանի տեսակետների մասով տեսակետ է ասում, որ Վազգեն Սարգսյանը չկա, որ կարող է պատասխանել, որ դա այդպես չի սխալ ես կարծում, եւ կարծում եմ, որ այդ հանգամանքները ինքը պիտի հաշվի առնի, որ նոր նման տեսակետներ ասի, ու քանի որ Վազգենի փոխարեն ես պիտի պատասխանեմ ու հարցը ինձ է տրվում, այո, ես պիտի գնդակը տեղափոխեմ Տեր-Պետրոսյանի դաշտ։ Ես պիտի ասեմ, որ 96 թվականից Տեր-Պետրոսյանը ուղղակի հիասթափված էր ժողովրդից իր ստացած կվից եւ հասկանում էր Ղարաբաղի հիմնահարցի առումով իր ընկալված չլինելը, անկախ նրանից ճիշտ էր այդ ընկալված լինելը կամ չլինելը, բայց ինքը հակված չէր իր վրա վերցնելու հետ։ Ես պիտի ասեմ, որ 2008 թվականին էլ, երբ որ Տեր-Պետրոսյանը մտավ քաղաքական պայքարի մեջ եւ ասաց, ես ընդամենը 2 տարի եմ պաշտոնավարելու կամ 3 տարի, այդ ասում էր նրա համար, որ Ղարաբաղի հիմնահարցը ինքը չլուծի։ Ընդհանրապես ես չգիտեմ Հայաստանի իշխանության որևէ իշխանություն, որը իսկապես հակված է եղել Ղարաբաղի հիմնահարցը բանակցություններից դուրս գնա կոնկրետ լուծումների։ Բայց թույլ տվեք ձեզ այսպես ընդդիմախոսել, ես հիշում եմ, որ Տեր-Պետրոսյանը 2017 թվականին այսպես հիմնական լոզունգ էր դարձրել իր խորհրդարանական ընտրությունների մասնակցությունը հենց Ղարաբաղի խնդրի իր պատկերացրած ձևաչափը լուծելու համար։ Ես հիշում եմ, որ ինքը մշտապես երբեք այս տարիների ընթացքում չէր խուսափում բացահայտ խոսելու զիջումների անհրաժեշտության մասին՝ ի տարբերություն գրեթե բոլոր քաղաքական ուժերի։ Այստեղ, այսինքն ճիշտ է արդյոք ձեր գնահատականը, որ ինքը չէր ուզում լուծել Ղարաբաղյան խնդիրը։ Գիտեք ինչ, 2098 թվականի հրաժարականից հետո Լևոն Տեր-Պետրոսյանը մի բան էր դնում, որ այնինչ իմ ժամանակ չընդունեցիք, հետո ունենալու եք ավելի վատ։ Ավելի վատ, այո։ Եվ դրա համար ինքը
Չստացվեց այդպես ստացվեց, որտեղ տեղի ունեցավ հոկտեմբերի 27, որտեղ ես համարում եմ, որ լավ բանակցողը 2094 թվականից հետո, երբ որ Հայաստանը հաղթած էր, տեսեք այսօր ինչ է անում Ալիևը, լավ բանակցողը, աշխարհում նման հեղինակություն ունեցողը, այդքան լեգիտիմ ընտրվածը պիտի ավելի լավ առաջարկ բերեր, քան փուլային ու փաթեթայինն է։ Պիտի ավելի լավ պայմաններում թուղթ ստորակ, չհամաձայնվեր, որ Սամվել Բաբայանը գնա այդ թուղթը ստորագրի։ Չհամաձայնվեր ուղարկի։ Լրացուցիչ բաներ ուզեր, քուրարաքսն ուզեր, չգիտեմ ինչ աներ, ինչ այսօր Ալիևն է անում Սյունիքում։ Այդ պիտի աներ։ Իմ կարծիքով այդ պիտի աներ։ Այդ պայմաններում, երբ որ Հայաստանը այդ իրավիճակում է, Ալիևն ամեն ինչ անում է, որ ցույց տա, որ իր երկրում խաղաղություն է, որ ներդրումներ բերի, որ խաղաղություն բերի, գնում են, չգիտեմ, մեղրի տարբերակ են բանակցում, կամ այս տարբերակն են բերում, ու դրանից հետո իսկ 2017 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը, երբ որ ՀՄԿ-ը եթերում է ասում էր, ինքը վստահ էր, որ իրենք ազգային ժողովում մեծամասնություն չեն լինելու։ Ինքը վստահ էր այդ, ու դրա համար էր դա ասում։ Այսինքն այդ քարոզչությունն աներով ինքը գիտեր, որ չէ վերցնել այդ պատասխանատվությունը։ Ինքը գիտեր, որ ինքը չի դառնալու այն պատասխանատուն, որը գնալու է այդ լուծմանը։ 2008 թվականին էլ նորից եմ ասում, որ ինքը եկավ, մասնակցում էր դրան, այդ 2 տարին ուզում էր նրա համար, որ ինքը չդառնա այն պատասխանատուն, որը լուծելու է։ Որտեղ ինքը հաշվարկում էր, որ 2 տարի հետո այդ հարցը կանգնելու է։ Պարոն Սարգսյան, Նիկոլ Փաշինյանը վերջին, այսպես մեկ շաբաթ, չնայած քարոզարշավը ընդամենը 2 օր է սկսել, բայց վերջին մեկ շաբաթվա ընթացքում որտեղ գնում է խոսում է Մեղրիի խնդրից, մեջբերում է Վազգեն Սարգսյանին, մեջբերում է Կարեն Դեմիրճյանին, մեջբերում է հոկտեմբերի 27-ի խնդիրը։ Գիտեմ, որ այս հարցը բնականաբար եւ այդպես էլ ուրիշ կերպ չի կարող լինել, ձեզ համար ամենացավալի հարցն է ձեր կյանքի մեջ։ Բայց փորձեմ խնդրին այլ կերպ մոտենալ, հա։ 2018 թվականից Նիկոլ Փաշինյանը իշխանության մեջ է եւ իշխանության մեջ լինելով հանդերձ ես առանձնապես չեմ հիշում, որ վերջի 3 տարիների ընթացքում ինքը հատուկ ուշադրություն դարձած լինի Վազգեն Սարգսյանի թե անձնական թե քաղաքական կերպարին, հա, այսինքն իր հայտարարություններով, իր խոսքով, Վազգենի տարեդարձը նշելով, չգիտեմ, հոկտեմբեր 27-ի այցելությունների որոշակի այսպես ոչ աղքատիկ լինելով լավ այսպես ասեմ, որ իմ դիտարկումով եմ ասում։ Եվ այսպես հոկտեմբերի 27-ի մասին քիչ խոսելով կամ մեկ անգամ ասած եթե նոր բան կա, թող գնան բան անեն։ Թույլ տալով, որպեսզի հոկտեմբերի 27-ի եղեռագործի մոտ մտնեն մարդիկ, այնուհետև դա կարծես թե ինչ-որ քաղաքական շահարկման տեղ տվեց այդ ամեն ինչը։ Հիմա ընտրությունների ժամանակ այս թեման նախընտրական այսպես տրամաբանության մեջ դիտարկելը որքանով է ազնիվ համարում իր շուրթերից։ Գիտեք, նախ ասեմ, որ ցանկացած մարդ ինքն է որոշում Հայաստանի Հանրապետության պատմության մեջ եղած իր հերոսին։ Նիկոլ Փաշինյանի հերոսը Մոնթե Մելքոնյանն է, որը շատ արժանի հերոս է եւ արժի սերունդներ դաստիարակել նաեւ Մոնթե Մելքոնյանով։ Անձամբ ես իմ երեխաներին դաստիարակում եմ Վազգեն Սարգսյանի օրինակով եւ իմ համար բացառիկ պետական ու պետականության ու անկախության իրական սիմվոլը Վազգեն Սարգսյանն է։ Ես այդպես եմ համարում։ Ինչ վերաբերվում է անդրադառնալուն, շահարկելուն, ընտրությունները մշտական շահարկման խնդիր ունեն եւ Վազգեն Սարգսյանին շահարկում է ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, որ էլի այս տարիներին ճիշտ եք ասում, այդ թեմայով բան չէր ասում, նաեւ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Դա մենք խոսացինք դրա մասին։ Քաղաքական տիտան, մտքի, հայկական քաղաքական դաշտի ամենահնաբնակ, քաղաքական առումով իմ կողմից նաև շատ հարգված մարդ, բայց մտնում է այդ դաշտ։ Վազգեն Սարգսյանի հեղինակությունը Հայաստանի քաղաքական դաշտի որևէ լիդերի հանգիստ չի տվել։ Բոլորը փորձել են մրցակցել Վազգենի հետ, իսկ այդ մրցակցությունը տարել են նրան, որ նրան կամ մոռացություն տան, կամ քննադատեն։ Այլ տարբերակ գոյություն չունի։ Ինչ վերաբերում է Մեղրիի տարբերակին, ես այնքան էլ Վազգեն Սարգսյանի հետ չի կապված, ես նաև Կարեն Դեմիրճյանի հետ է կապված, ավելին մեծամտություն անեմ, ասեմ, որ հոկտեմբերի 27-ից հետո այդ տարբերակը կանգնեցրել եմ ես, եւ ժամանակը գա պատմությունը կբացի, Աստված այս երկրում մի օր լյուստրացիա լինի եւ տեսնեն, թե ինչպես եղավ, որ այդ տարբերակը կանգնեց։ Իդեպ Ռոբերտ Քոչյանը վերջերս ասաց, որ դա շատ չարչրկված թեմա է եւ Անվտանգության խորհրդի նիստում երբեք Մեղրիի հարցը չի քննարկվել եւ այլն եւ այլն։ Նիկոլ Փաշինյանը այս բանին այսպես շահ է անում, հա։ Ռոբերտ Քոչյանը ուրեմն իր գիրքը ինքը չի գրել։
որտեղ իր գրքում ինքը գրել է այդ մասին, որ այո, կա տարբերակ, որ Ղարաբաղը պիտի անկախանա, որ Լաչինով պիտի հայերը գնան գան, ու մենք էլ ճանապարհ պիտի տանք Մեղրիով, որ Ադրբեջանը գնան գան, երկրորդ Ներողություն, ճանապարհ տալ թե մեղրին տալ, այս Միջանցք, ինքը հենց Միջանցք բառն էլ օգտագործել է։ Երկրորդ Քիվեստում քննարկվել է Մեղրին տալու տարբերակը, այդ ակնհայտ փաստ է։ Երրորդ այդ մասին միտինգում խոսել է Լևոն Տեր-Պետրոսյանը եւ ներկայացրել է, որ 1979 թվականի սահմաններով Մեղրիի շրջանը փոխանակվում է Լաչինի շրջանի հետ եւ ես ձեզ ասեմ բանակցային ամբողջ գործընթացում միակ տարբերակը որտեղ առանց նախապայմանի խնդիր է եղել որ Ղարաբաղն անկախ է չի արվել մնացած բոլոր փուլային փաթեթային Կովկասի սուտ է ասում նախ եթե այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը համաձայնվեր, այսինքն հայկական կողմը համաձայնվեին Լևոն Տեր-Պետրոսյանի փուլային փաթեթայինին, միևնույն է Ալիևը չէր համաձայնվելու։ Չկար այդ համաձայնությունը։ Իրենք նոր խնդիր էին դնելու։ Այնպես ինչպես 14 թվականին 2014 թվականին արդեն Սերժ Սարգսյանը համաձայնվեց Կազանյանին, ասեց 5+2 համաձայն եմ։ Ադրբեջանը չհամաձայնվեց։ Դրանից հետո Սերժ Սարգսյանն ասեց 7-ին էլ եմ համաձայն։ Ու Ղարաբաղում իր ընկերների մոտ ասեց՝ լսեք, եթե սրան չհամաձայնվեք, Ստեփանակերտ եք երկելու Ղարսի տեղը։ Միևնույնն է, էլի Ադրբեջանը չհամաձայնվեց։ Այսինքն դուք այսօր ինչ որ ասում ան Նիկոլ Փաշինյանը, որ մենք ինչքան էլ փորձում էինք կանգնացնել Ադրբեջանը, մեկ ավելի շատ էր ուզելու, այդ թեզը իրավունք ունի գոյություն ունենալու։ Դա ոչ միայն իրավունք ունի, դա իմ կարծիքով, իմ համոզմամբ բացարձակ ճշմարտություն է, որովհետև եթե երկիրը իր ռազմական արդյունաբերության վրա ու ռազմական ներուժի վրա 8 անգամ ավելի շատ գումար է դնում ամեն տարի, քան դու ես դնում, ինքը գնում է այդ ճանապարհով եւ այդ չի թաքցնում։ Ավելին աշխարհակաղակական իրավիճակներն էլ հաշվարկված էր այն պահին, երբ որ աշխարհը զբաղված էր Միացյալ Նահանգների ընտրությամբ, հիմա էլ խնդիր կա աշխարհը զբաղված է Իրանի ընտրությամբ ու այդ մեր սահմանին կպած է։ Հիմա էլ Մեղրիի տարբերակից խոսվում է ոչ թե այն նրա համար, որ Վազգեն Սարգսյան ու Կարեն Դեմիրճյան կա ու այդ շահարկման դաշտում, այլ խնդիրն ուրիշ բանում է, որտեվ թե գերիների խնդիրը, թե Հայաստանի սահմանների խախտման խնդիրը եւ թե տարանցիկ ճանապարհների խնդիրը այդ նույն Միջանցքի հետ կապված այդ նույն իսկ այդ Մեղրիի մասով թեման հայկական քաղաքական դաշտ մցրել է Ռոբերտ Քոչարյանը, որը քաղաքական առումով ամենամեծ վատությունն է, որ արել է այս երկրին։ Ու այդ առումով ես ամբողջությամբ համաձայն եմ Լևոն Տեր-Պետրոսյանի գնահատականների հետ։ Չնայած ես որևէ մեկի դավաճան չեմ համարել եւ նման պիտակներ չեմ դրել, բայց ես այն մարդով նման բանակցություն է արել, ինքը հայկական պետականության հանդեպ դավաճանություն է գործել։ Իրական դավաճանությունն այդտեղ է։ Ու նման մարդիկ իմ կարծիքով քաղաքական դաշտում նորից մտնելու, այն էլ այս իրավիճակում այդ թեման բարձրացնելու, այն էլ ասելու, որ նման բան չի ելի, երբ որ Քիվեստում նկարվել է Ալիևի հետ։ Բայց այս իրավիճակում դրա մասին պարբերաբար հենց Նիկոլ Փաշինյանն է խոսում, այսինքն բոլոր հանդիպումների ժամանակ այսպես։ Եթե Նիկոլ Փաշինյանը չխոսեր, ես էի խոսելու, որտեվ այն մարդը, որ քաղաքական դաշտ է մտել, ու այսօրվա իրավիճակում այդ խնդրի լուծումը, այս թվարկածս խնդրի, գերիների խնդրի, Սյունիքի սահմանների խախտման եւ տարանցիկ ճանապարհների խնդիրը լուծում է մարդկային փոխհարաբերություններով, իր ու Պուտինի եղած բարեկամությունով, կամ ասում է, որ այ լավատեսությամբ լծվեք, իսկ այդ լավատեսությունն է, որ ինքը կդառնա իշխանության ու ամեն ինչ լավ կլինի, ես պիտի ասեի, որ իր իշխանության ժամանակ է, որ Մեղրիի տարբերակը քննարկման թեմա է դառել։ Ու թող ինքն ասի սուտ է ասում։ Որտեւ փաստերն այնքան շատ են, որ ակնհայտ սուտը ինքն է ասում։ Ու ընդհանրապես իր ամբողջ պաշտոնավարման շրջանում ինքը խախտել է Հայաստանի Հանրապետության բոլոր օրենքները, ներառյալ դրոշի մասին օրենքը եւ հստակ սուտ է ասում, որ այսօր ասում է, այ ինքը պայքարում է, որ դատական համակարգը անկախ լինի, ինքը պայքարում է անկախ լրատվության համար։ Ինքը ասում է, որ այս երկիրը իր գալուց հետո ժամացույցի նման պիտի աշխատի, մենք տեսել ենք, թե ժամացույցը ինչ ժամանակ էր ցույց տալիս։ Այն ժամանակը ինչը ինքն էր ուզում, որ ցույց տար։ Մենք տեսել ենք, թե ինչ ընտրովի դատավարություններ են եղել։ Բայց ինքը նաև ասում է նախքին վերադարձեպին նախքին բարգեր չի լինելու։ Գիտեք ինչ։ Ուրեմն ինքը ինչն է ներողություն ապնում հարցս ավարտեմ, ինչն է ինձ հետաքրել Քարոզ Արշավի մեջ, որ ինքը գրեթե համարյա չի խոսում անցյալից, այլ ավելի շատ խոսում է դեպի ապագայից մասին, իսկ Նիկոլ Փաշինյանը անընդհատ դեպի անցյալ է գնում։ Ռոբերտ Քոչյանը խոսում է ապագայից։ Ռոբերտ Քոչարյանը ընդհանրապես անկախություն եւ ժողովրդավարություն բառը չի ասում։
որտեվ իր համար դրանք արժեքներ չեն, որտեվ ինքը ասում է, «Էլ ավելի պիտի խորացնել Ռուսաստանի հետ փոխհարաբերությունները, քայլ առ նոր պայմանագրեր կնքել Ռուսաստանի հետ»։ Եթե այդ մարդիկ հին պայմանագրերն չեն հարգում եւ չեն իրացնում, ինչ նոր պայմանագիր կնքես, կամ եթե ինքը ասում է, որ այդ տնտեսությունը ոտքի է հանելու եւ քաղաքը շինարարական հրապարակ է սարքելու, կարող է ինքը մի օրինակ բերի երկիր, որը շինարարությամբ երկրի տնտեսությունը ոտքի է հանելու, պատերազմում էլ հաղթել է բանակեզին էլ։ Այսինքն ինքը ապագայից ոչինչ չի ասում։ Ինքը ասում է, ես լավն եմ եղել, իմ իշխանության տարիները ամենալավն են եղել, ես ամենաարդար ու ճիշտ ղեկավարն եմ, ես այն ժամանակ փրկել եմ Ղարաբաղը, հետո եկել եմ Հայաստանը փրկելու, որտեվ Հայաստանը փրկող չկար ու միակ տղամարդը ես էի, հիմի նորից ստիպված եմ հետ գալի, որտեղ ուրիշ փրկողը չկա։ Ինչ ապագայից խոսելու մասին է խոսքը։ Այդ լեգենդը հորինված լեգենդ է։ Ռոբերտ Քոչյանը ընդհանրապես ոչինչ չի առաջարկում ընտրողին։ Ընտրողին առաջարկ անում ենք մենք։ Իմիջայլոց Լևոն Տեր-Պետրոսյանն էլ զրո առաջարկ է անում։ Զրո առաջարկ, ասում է կգնամ Ռուսաստանում կհանդիպեմ, կլսեմ իրենք ինչ են ասում, հետո կորոշեմ։ Ես ո մարգարետ չեմ, բայց դրանից մի հարցազրույց առաջ էլ ինքն ասում էր, ես այն ժամանակ գիտեի, որ խնդիրը չլուծեք, այս սենց է լինելու, այսինքն համել մարգարե եմ։ Մենք հստակ ենք ասում ենք մեր արտաքին քաղաքականությունը պիտի դիվերսիֆիկացնենք, մենք մեր բանակը ինքներս պիտի զինենք թշնամուն գոնե վնաս տալու առումով, ու դրա համար փող է պետք Հայաստանում։ Փող, շատ արագ ու լուրջ փողեր են պետք։ Փող կա արևմուտքում, հետևաբար թե տնտեսական առումով, թե քաղաքական առումով արևմուտքն է մեզ պետք։ Երկրորդ մենք պետք է մեր բնական ռեսուրսները, այդ մետաղական հանքերն են ու ջրային ռեսուրսները ամբողջությամբ աշխատել։ Ես նույնիսկ շատ ուղիղ ու բաց ասում եմ, իշխանության լինելու հաջորդ օրը ինչքան հանք կա բացելու եմ։ Ինձ ահռելի հայհոյանքների ցանկ է գալիս, բայց ես չեմ հրաժարվում։ Պապաները դες կատեն, Արամ Զավենի։ Հետ թողատեն։ Հիմա բնություն Թողատեն, խնդիրը դրանում չի։ Այն որ ասում եք այսօր Հայաստանը այնպիսի իրավիճակում է, որ երկար մտածելու խնդիր չունեն կոալիցիա թե ոչ, այսօր Հայաստանը այնպիսի իրավիճակում է, որ մենք ինքնապաշտպանության մեր ինստինկտը պիտի օգտագործենք։ Այն որ ոզնու վրա հարձակում են ինքը միանգամից գնդակ է դառնում, բայց չի ծնկում, մենք այդ տարբերակին պիտի գնանք։ Պարոն Սարգսյան, ավարտում ենք հունիսի 21-ի առավոտյան, եթե Աստված առաջ ոչ մի էքսես չեղավ այդ ընթացքում, կշնորհավորեք ձեր մրցակից քաղաքական ուժերին, անկախ նրանից թե ով ավելի մեծ մաս կազմի խորհրդարանում։ Միանշանակ կշնորհավորեմ, եթե ընտրությունները տեղի ունենան արդար, իսկ ես համոզված եմ, որ այս ընտրությունները տեղի կունենան արդար։ Ես գիտեմ մարդիկ, որոնք հող են նախապատրաստում, որ ցույց տան, որ դա արդար չի լինելու, բայց ես էլ հող եմ նախապատրաստում, որ ցույց տան, որ իրենք արդեն իսկ խախտել են ընտրությունները եւ իրենց սխալ են գրանցել։ 24-ի եթերում Արամ Սարգսյանն էր։